Զարկերի քրտնարտադրություն կամ սարճել, նյարդային ֆունկցիոնալ շեղումներ եւ անվստահության զգացողություն։ Գիտեք արդյոք, որ այս բոլոր process-ները փոխկապակցված են եւ կամի հետաքրքիր վարժություն, որը կարող է օգնել այս բոլոր խնդիրների դեպքում։ Այո, նյարդային խնդիրները շատ դեպքերում կապված են մեր արյան շրջանառության եւ գլխուղեղ անոթներ նյարդային ղեկավարման խանգարումների հետ։ Այդ առումով, երբ սկսում եք մաշկային ռեցեպտորները ակտիվացնել, ակտիվանում են նաև նյարդային կենտրոնները։ Ահա ինձ հետ միասին կրկնում ենք։ Մի ձեռքը պահում եք, մյուս ափով սկսում եք հարվածել կամ ծափահարել։ Նախ մի կողմ, հետո մյուս։ Կարող են լինել մարդիկ, ում ափերը կարող են քրտնել հենց այս պահին։ Կարող եք զգալ տաքանալու զգացողություն, թմրելու, անպայման կատարեք ուղիղ մեջքով 1-ից 2 րոպե։ Եթե միաժամանակ ղեկավարենք նաև շնչառությունը, քթով շունչ, արտաշունչ եւ շունչը պահած վիճակում 10-20 վայրկյան, որքան կարող եք դիմանալ, հարվածեք։ Զգաք նաև, որ կողմերի միջև կա տարբերություն։ Ահա սա ղեկավարում է նյարդային բալանսը եւ մաշկ գլխուղեղ կապը։ Ինքնավստահություն ձեռք բերելու համար մենք կարող ենք տալ ավելի շատ ինֆորմացիա, եթե այցելեք մեր կենտրոններ կամ օնլայն ծրագրերից օգտվեք։